Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հրամայել է շարունակել հարձակումն Ուկրաինայում, Մոսկվան հայտարարել է կարևոր հաղթանակ է տարել Լուգանսկի ամբողջ շրջանը նվաճելուց հետո։ Նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, ինքը եւ առաջին տիկին Ջիլը ցնցված են անիմաստ հրազենային բռնությունից, որը եւս մեկ անգամ ցավ է պատճառել ամերիկյան համայնքին անկախության օրը։ Հիշեցնենք, որ 3 Չիկագոյից հյուսիս գտնվող Հայլենդ Պարկում զինված անձը շքերթի ժամանակ սպանել էր առնվազն 6 մարդու եւ վիրավորել եւս 24-ին։ Չիլիի նախագահ Գաբրիել Բորիչն ընդունել է քաղաքական ճգնաժամի պայմաններում մշակված սահմանադրության նախագիծը, որն ըստ նախագահի հույս կարևոր է, այն քվեարկվելու է սեպտեմբերին կայանալիք պլեբիսցիտի ժամանակ։ Իսպանական ոստիկանությունը ոչնչացրել է հանցավոր մի կազմակերպության, որն արտադրում էր ստորջրի անոթաճու թրջող սարքեր։ Այս սարքերը պետք է անցնեին Մարոկկոյի և Իսպանիայի միջև անցնող Ջիբրալթարի նեղուցի տակ գտնվող թունելով, տեղափոխելով մինչև 200 կիլոգրամ թմրանյութ։ Բանակը չի մասնակցի Սուդանում կազմակերպված ազգային երկխոսությանը, որը հովանավորվում է ՄԱԿ-ի և Աֆրիկյան միության կողմից։ Երկրում հեղաշրջումից հետո այս մասին հայտարարել է գեներալ Աբդեհ Ֆաթահ Ալ-Բուրհանը։ Նրա խոսքով քաղաքի բնակիչներին թույլ կտրվի կոմպետենտ ազնվորությունների կառավարություն ձևավորել։ Հայտարարությունը հնչել է մայրաքաղաք Խարթումում բողոքի ցույցերի 5-րդ օրը։ Հիշեցնենք, որ ցույցերի ժամանակ ոստիկանության կողմից իրականացված բռնաճնշումներից հետո 9 ցուցարար է սպանվել, որից հետո երկրում իրավիճակն էլ ավելի է լարվել։ Փորձագետների խումբը հայտնաբերել է հսկա ջրաշուշան, որը հիշեցնում է Լոնդոնի հայտնի բուսաբանական այգու Kew Gardens-ի ջրաշուշանը։ Ջրային բույսը Բոլիվիայի ազգային հերբարիումում գոյություն ունի ավելի քան 170 տարի։ Գիտնականները դեռ ուսումնասիրում են երկարակյաց բույսը։ Իտալական Ալպերում վերսկսվել են որոնողափրկարարական աշխատանքները, քանի որ 17 մարդ անհետ կորած է համարվում։ Հաղորդվում է, որ սառցադաշտի մի մասի փլուզումից հետո առնվազն 6 մարդ է սողվել եւս 8-ը վիրավորվել։ Ցնահյուսը տեղի ունեցել Մարմոլադա սառցադաշտում, որը գտնվում է ավելի քան 3300 մետր բարձրություն ունեցող դոլոմիտների ամենաբարձր գագաթում։ Փորձագետների կարծիքով սառցադաշտի փլուզման պատճառը ջերմաստիճանի բարձրացումն է եղել։ Արևադարձային բոնի փոթորիկը կենտրոնական Ամերիկայում մեծ ավերածությունների եւ զոհերի պատճառ է դարձել։ Ըստ Միացյալ Նահանգների փոթորիկների դեմ պայքարի ազգային կենտրոնի, այն Սաֆիր-Սիմփսոնի սանդխակով արդեն երկրորդ մակարդակի վտանգավոր է համարվում, քանի որ շարունակում է զարգանալ Մեքսիկայի խաղաղ օվկիանոսի ափին։ Կենտրոնական Ամերիկայի իշխանությունների նախնական գնահատմամբ առնվազն 3 մարդ է զոհվել Նիկարագուայում եւ Էլ Սալվադորում։ Հարյուրավոր մարդիկ տեղահանվել են վարարած գետերի, հեղեղված տների եւ տապալված ծառերի պատճառով։